Լինոցմին դայ մունցիպալտետի գամ գյուբայի շինարարական աշխատանքների վերահասկման հանձնաժողովը հերթական ստուգայցով եղավ Սատխագյուղի ջրամատակարարման նոր համակարգի կառուցավայրում։ Ստուգող խմբի խիստ ձմեռային եղանակն ու դժվարահատելի ճանապարհներ անգամ չխանգարեցին գործելի օվինի կատարածը։ Հանձնաժողովի անդամները ստուգեցին ջրախողովակների դասավորվածությունը, ջրատարության աստիճանն ու ջրագծի հետ կապված մնացյալ աշխատանքները։ Մի խոսքով ջրագծային աշխատանքը հանձնաժողովն ուսումնասիրեց լիովին։ Արդյունքը սակայն այն չէր, ինչ սպասում էր ստուգախումբը։ Աշխատանքի նախագծային պլանի չափանիշները չէին համընկնում շինընկերության հանձնածին։ Խախտված էին շինարարական շատ նորմեր, կային աչքի զարնող բազմաթիվ թերություններ, որոնք Նինոցմին դայ մունցիպալտետի փոխգամգեբելի Արտավազդ Տոնոյանի խոսքով անհնար է առանց չդկման ընդունել։ Փոխգամգեբելի նշում է, որ կատարված աշխատանքների անորակությունը հաշվի առնելով իրեն գամգեբելու հետ եկել են հետևյալ եզրակացության, որ շինարարներին տրվելի գումարը հարկ է քչացնել 10%-ով։ Ինչպես գիտեք, մոտ օրերս մենք եղանք հատվածը Սաղամով Սատխա ջրատարի օբյեկտի վրա էինք աշխատում, եղանակի պատճառով սրվադրությամբ մենք ստիված ենք շինարարությունը կանգնացնել, չի ավարտված այդ շինարարությունը, ուրեմն 1050 մետր մենք ունենք երկաթի խողովակներով գիծ, որը որ գալիս է ջրա ամբարից մինչև Սատխայի տերիտորիայի մեջ, ուրեմն ունենք բան, կամուրջ, այդ կամուրջի մոտ 1050 մետր է երկաթից խողովակով են, ուրեմն գիծը միացրել, դրանից հետո ունենք 4100 մետր պլաստմասից խողովակներ, որը որ ասորվադրությամբ միջևեր չի ավարտված։ Եղանակի պատճառով, թե ինչ պատճառով մեր շինարարները չկարողացան ավարտել այդ գիծը, մենք ստիված էինք իջնեինք այս ձորի մեջով մետր անու մետր ուսումնասիրել, և կար այդ աշխատանքի մեջ ահագին մեծ բավականին լուրջ թերություն էր։ Դրա համար մենք որոշեցինք մեր հանձնաժողովը մեր գամգեբելու հետ, որոշեցինք, որ ընդհանուր գումարը, որը որ այսօր նախատեսված է այդ շինարարության, ասեմ, որ 118,280 ռեկլարի է, որոշեցինք 8-10% գումարը ընդհանուր չվաճարել շինարարական կազմակերպության, քանի որ կան թերություններ։ Թերությունները ինչ ունեն, ուրեմն ջրատարի վրա աշխատանքները չէին մեր շինարարների կողմից լավ կատարված, այն բանով, որ մեզ չբավարարեց սմետով նախատեսված խորությունը, մեզ չբավարարեց միացման կետերը, որ պետք է իրանք անպայման այս տարի մեզ կատարեին, դրա համար իրանք դիմով դիմեցին գամգեբելուն, ինքը ստիված էր երկարացրել ժամկետը, օբյեկտի հազման ժամկետը երկարացնել, բայց քանի որ սառույց էր, դիմնել շատ էր, այդ աշխատանքները այսօրվա դրությամբ չեն կատարվել, եթե կատարվել են, ուրեմն կատարեն էլ, ուրեմն լավ չեն կատարել, քանի որ եղանակը այսօրվա դրությամբ թույլ չի տալիս։ Այս օբյեկտը, որ մենք ունենք ջրատարը Սաղամոլջից մինչև Սատխա, այս 15 թվի նախագիծով մենք պետք է 500 մետր պետք է ավարտեինք։ Այն մյուս մասը, որը որ պետք է արդեն կատարվի, տեղափոխված է 16 թվի աշխատանքների մեջ։ Շինարարները ես կասեի, որ աշխատեցին, բայց այն պատասխանությունը, որը որ իրենք պարտավոր էին այսօր ցուցաբերեին, չալեցին։ Դրա համար էլ չի ստացվի, իրանք դիմում պետք է դիմեն մեզ, եթե հնարավորություն կա, ուրեմն գրամգրվան ժամկետը երկարացնի, այսինքն այս տարի չի լինի, փոխանցեցին կետաշանքները մյուս տարվա համար։ Ընդհանուր առմամբ շինարարությունները շրջանում կատարվել են, չկատարված մնում է մենակ այս օբյեկտը, ջրատարը, էլ եմ կրկնում, այս եղանակի պատճառով մենք չենք կարում այստը նորից շարունակել։ Շարունակելը մեր ավարտել այդ օբյեկտը, ուրեմն կլինի մենակ որակի հաշվենիք, մենք որակը չենք ուզում այս օրվադրությամբ պատասխանենք։ Այս շինարարությունները շրջանում կատարված են, 99%-ով ես կասեմ, արդեն ավարտված են, դե որակի մասին ցույց կտա ժամանակը, լավ են
թվատ թերություններ եղել են, շատ են եղել, ինչքան որ հնարավորություն ենք ունեցել, թերությունները վերացրել ենք, կան թերություններ, որոնք որ այսօրվա դրությամբ շինարարները առանձին-առանձին վերացնում են, էլի շարունակում են վերացնել, իսկ որը որ չի վերացում, մենք ունենք պայմանագրի մեջ կետեր, որտեղ նախատեսված են, որ յուրաքանչյուր շինարար պատասխան է տալիս իր աշխատանքի համար, մենք որ ընդունում ենք արդեն օբյեկտը շահագործման, դրանից հետո 2 տարի իրանք պատասխան են տալ, այսինքն եթե լինում է 2 տարվա ընթացքում թերություններ, ուրեմն անպայման պետք է իրանք իրանց ուժերով վերացնեն։ Տեսակ ինչ եղանակ էր, ինչ մեծ դժվարությունները, բայց հանձնաժողովը լավ աշխատեց, ասում կետ առ կետ իջանք ձորի մեջ, ամեն ինչ նայեցինք, ստուգեցինք, թերությունները շեշտեցինք և եկանք էն եզրակացության, որ նախատեսված գումարից ինչ որ տոկոս պետք է մենք չվճարենք, մինչև թերությունները չվերացնենք։ Այս աշխատանքները իրականացրել է ուրեմն շինարարական կազմակերպություն ԴԱԹՕ և կոմպանիա, կոչվում է այդպես, տենդերով իրանք էին հաղթել։ Շինարար Գուրգեն Դուրգարյանից տեղեկանում ենք, որ միացման կետերի, խորության և այլ մատնանշված թերությունները կապված են եղել ցուրտ եղանակային պայմանների հետ։ Ուրեմն 4 ամիս հետև է մեր աշխատանքը, 4 գյուղի համար, ճարերի համար աշխատել ենք, Օրճալար, Սատխա, Կանձա, Հոգա, ու աշխատավոր ուժ է եղել է 15-ից 18 նայած վերամիս ինչքան։ Ժամանակին շատ լավ ընթանում էր, այս վերջի մոմենտները, այս բաղությունները, մարոզները խանգարել ինչ-որ մեզի։ Օրինակ վանտուզը ձմերը չի գենա աշխատի, ինքը օթերը չի գենա պարապուստենոր, ասենք ջուրը լիարժեք էր դա, որ վանտուզը տնեսկի, ինքը պիտի աշխատի, բայց մի անգամ սարճումը չի կարա։ Տեղյակ են։ Դա ընդունեցի մի քիչ վատ, քանի որ ծախսերի հետ կապված բաները, աշխատավորը փողերն են ուզում, նոր տարի պիտի անեն, աշխատել են 4 ամսվա ընթացքում։ Նույնձի խոստացել են մեր կազմակերպությունը, որ լրիվ իմ փողը պիտի տան, որ աշխատավորին տան։ Շինարարությունն իրականացնող ընկերության տնօրենը, սակայն, հավաստիացնում է, որ իրենք աշխատանքները կատարել են անթերի։ Ջրագծի կառուցման մեջ գործի են դրել իրենց տարիների աշխատանքային փորձը։ Ըստ նրա, իրենց ընկերության կողմից կառուցված Սատխայի ջրագիծը և շրջանի 3 այլ գյուղերի ջրացանցերը պատրաստ են անխոչնդոտ ծառայելու բնակչությանը։ Ինչ վերաբերվում է բանվորների աշխատավարձերին, տեղեկանում ենք, որ տրամադրված գումարը բավարար է և բանվորների վարձատրման և կատարված աշխատանքների ծախսերի փակման համար։ У нас был в 4 селах этот водопроводные работы. У нас в Оруджаларе был только бассейн для собрания воды. Этот дамбу сделали, где должна была собраться вода, родниковая вода. Да. У нас в Сатхе был водопровод. Значит, мы должны были, вот озеро Сагаму, что есть, там 1050 метров провести железные трубы, а там вдоль реки должны были провести, значит, 4100. Мы эти работы проводили в селе Сатха, в проекте в Сатха, но не могли совершить из-за того, чтобы там... У нас климатические погоды немножко помешали нам завершить эти работы. У нас остался работы завершать там засыпка и этот самое засыпка и немножко этот как его трубопровод, так скажем, да. Самый трудный проект был у нас Сатха, потому что у нас приходился очень много такой грунт, каменный, скала, да, чтобы провести это 4 километра и 100 метров. А вот это немножко у нас задержали. Остальные в Ганзе мы построили этот, как его, бассейн, и там реабилитацию сделали, там
в трех участках водопровода. Там тоже учитывали мы сельские этот население, потому что мы реабилитацию, когда в трех участках делали, по очереди так делали, чтобы не помещался подача воды для нас, населения. Это тоже нам немножко вот в сроках удержался, потому что если мы полностью закрыли бы и реабилитацию сделали бы, наверное, население к этому времени без воды остался. Но мы так делали эти работы, чтобы население ни один день без воды не остались. Так. А насчет ПОКа, сами так скажем, что проект был очень легкий, мы там, наверное, в течение 2 недели проводили этот водопровод. Я думаю, что где мы работали, население все довольны были. Строителям, вот мы поэтапно, допустим, какие работы совершивали, то время давали этот зарплату почти всем. Но у нас немножко остался, вот когда мы в последнее время совершили эти работы, вот до сегодняшнего дня, так скажем, будем этот ведомости составлять и им тоже, конечно, оставшиеся деньги отдадим. Наверное, на эту сумму нам, наверное, я так думаю, правду сказать, не посчитали так быстро. Ну, я думаю, что хватит, наверное. Շինարարական ընկերության ներկայացուցիչ գործարար Մելիդոն Բալաբանիշվիլին պատրաստակամություն հայտնեց հաջորդ տարի ևս մասնակցել այս ծրագրի ավարտի հասման համար հայտարարվող շինարարական մրցույթին. Իսկ արդյոք շրջանի ղեկավարությունը դարձյալ գործի կատարումը կհանձնի մի ընկերության, ով այսօր որակվել է որպես անորակ գործակատար. Տեղեկանում ենք Փողգամ Գեբելուց. Конечно, будем, если, допустим, у вас в регионе будет тендеры, водопровод, на что у нас есть практика в работах, допустим, мы, конечно, будем участвовать. Там учитала меня за несколько чеков, вот. Норицка хайдар ведь тендер. Ов мотав тендер. Ов шахет, урмак шарнак, винчич. Вацарвач. Это меня за несколько чеков. Садхай Джирагидзе Авартин Кахасцеви. Ջրագծի կառուցման համար մեծ գումար է ներդրած, սակայն քանի տոկոսով կաշխատի այդ ջրագիծը, այս պահին հարցը, կարծում եմ պարզ կդառնա միայն հաջորդ տարի ջրագծի ավարտից հետո, հավելում է Փողգամ Գեբելին։ Սալոնները կոխեցի դրուտ տրուբի մեջ դուրս չի գա։